Այս տարի նոյեմբերի 22-ին լրացավ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը որոշող Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ 2021 թվականի այս օրացույցը պարունակում է 12 քարտեզ, որոնք ցույց են տալիս Հայաստանի եւ Թուրքիայի միջև գոյություն ունեցող իրավական սահմանը, Վիլսոնյան սահմանը։ Այս օրագիրն էլ մեկտեղել է այդ վճռին վերաբերող կարևորագույն փաստաթղթերը։ Գնեք օրացույցն ու օրագիրը, իմացեք, որ հասույթի զգալի մասը հատկացվելու են զինվորի տանը, վիրավոր զինվորի ապաքինմանն ու առողջացմանը։ Ողջույն սիրելի այնակիցներ, եթերում 30 րոպեն է եւ առաջիկա 30 գումարած րոպեների ընթացքում ես զրուցելու եմ հասարակական քաղաքական գործիչ պարոն Արմեն Զատիկյանի հետ, ով այստեղ է իմ տաղավարում։ Ողջույն պարոն Զատիկյան եւ շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Հաճելի է։ Պարոն Զատիկյան, մենք նախկինում առիթներ ունեցել ենք խոսել ազգայնականության մասին, այնինչ կատարվում է Միացյալ Նահանգներում, այնինչ կատարվում է Հայաստանում, բայց պատերազմից հետո չենք խոսել եւ կուզեի հարցը այսպես ձևակերպել առաջինը։ Մենք խոսելու ենք եւ Հայաստանի մասին եւ Միացյալ Նահանգների, հատկապես հայության մասին։ Այնինչ կատարվում է Հայաստանում եւ այնինչ կատարվեց այստեղ եւ Հայաստանում, այսպես ասենք, դրանք կապված են, այսինքն արդյոք գլոբալ ինչ-որ գործընթացներ են տեղի ունենում, որի հետևանքով մենք կորցրեցինք Արցախը, որի հետևանքով այստեղ, ասենք, պատրիոտներին փոխարինելու եկան լիբերալները, ես այդպես եմ իրենց անվանում, լիբերալները եւ շարունակում են այդ բարքերը տարածվել։ Դրանց մեջ կապ տեսնում եք թե ոչ։ Եվ հետո կխոսենք թե մեր հայ լիբերալները, որ քարոզում են, հեսա Բայդենն եկավ եւ այլն, դրա մասին հաջորդ, այսպես շարունակությունը հնարավոր չի կապ չտեսնել, իհարկե կապ կա, ուղղակիորեն կապ կա, որովհետև նախ Միացյալ Նահանգներում տեղի ունեցող process-ները անմիջապես ազդում են ամբողջ աշխարհի վրա, այդ թվում իհարկե նաև Հայաստանի, գումարած նրան, որ այստեղ Հայաստանի չափ հայություն է ապրում, հսկայական մի ուժ է կուտակված, որ Հայաստանում տեղյակ լինելով, մեր հայրենիքում տեղյակ լինելով, թե ինչ է կատարվում Միացյալ Նահանգներում եւ նաեւ Միացյալ Նահանգներում ապրող հայության ներսում, այս Թուրքիայի հատվածում, հնարավորություն կտա ել ավելի կողմնորոշվել ժողովրդին, թե եւ այսօրվա իրավիճակի հետ կատարվածի հետ եւ որքանով է դա անդրադառնում աշխարհի, այդ թվում նաեւ Հայաստանի վրա ապագայի առումով։ Այդ առումով շատ կարեւոր թեմա է Միացյալ Նահանգներում կատարվող իրադարձությունները եւ Հայաստանում եւ կամուրջ զուգահեռներ տանել երկուսի միջեւ։ Այո։ Շատ կարեւոր թեմա է սա։ Այո։ Տեսեք ինչ եղավ։ Հայաստանում մենք խոսում ենք, չէ՞ որ այսպես ասած ռուսուլմանություն կա։ Իդեպ վերջերս որ ավելի շատ Սորոսի անուն ենք տա։ Ին տերմինն է շրջանառության մեջ գցած։ Այո, դուք եք առաջիններից մեկն էր ինձ հեղինական իրավունքը տվել։ Հա։ Ուրեմն մենք խոսել ենք դրա մասին, որ օրինակ այստեղ եւս կա, թեև մենք Միացյալ Նահանգներում ենք ապրում, հայերի մեջ դուք եք ասում, ձեր բառերը մեջ բերեմ, Պուտինի ալիքներն են նայում։ Հիմա որ ավելի շատ Սորոսիզմն է իշխում Հայաստանում, հիմա ասում են մեզ են ասում ռուսուլման, ինչի ռուսների անունը չեք տալի։ Ամեն դեպքում ուզում եմ այս թեման շոշափենք։ Ինչ տեղի ունեցավ Հայաստանում։ Ինչու պատերազմում մենք այդ աստիճանի այսպես կապիտուլյացիայի ենթարկվեցինք, ինչու կոտրվեց հայության մեջքը։ Արդյոք ռուսուլմանությունն էր մեղավորը, թե սորոսականությունը, ինչպես տեսեք Հայաստանում ինչ վիճակ է։ Երկու խմբի են բաժանվել։ Մի մասին ասում են, որ սորոսականներն են եկել իշխանության, դրա համար հանձնեցին հողերը, թրքամետ են եւ այլն։ Մյուս մասն ասում են Պուտինի KGB-ի գործակալներն են իշխանության, ինչպես միշտ եղել են, իրանք էլ շարունակում են մնալ եւ դրա համար ռուս-թուրքական այսպես ասենք դավադրություն էր հայության հանդեպ։ Ձեր կարծիքը ինչ տեղի ունեցավ Հայաստանում։ Ես դրա մասին կարծիք հայտնել եմ վաղուց, հիմա էլ եթե հարցը տրվեց, շարունակեմ բազմաթիվ անգամ դեր ասել եմ, այս իրավիճակը ստեղծվել է ռուսուլմանական ճամբարից եւ սորոսական ճամբարից նրա համար, որովհետեւ երկուսն էլ նույնն են, երկուսն էլ բոլշևիկներ են, քիչ հետո կասեմ ինչու, որպեսզի մեջտեղից ազգայնականությունը վերացնեն։ Այո։ Որ կողմին որ կպնում ես կամ նրանք գովում են, մեկը այս կողմին, մեկը այն կողմին, երկու կողմից էլ մեջտեղից ազգայնականությունը վերանում, այսինքն հայի այն տեսակը
որը որ կողմնորոշվում է զուտ ազգային պետական շահով, որ դեռևս ասպարեզ չի եկել ոչ իշխանության մեջ, բնականաբար նաև ոչ էլ ընդդիմության մեջ։ Առանձին ազգայնականներ կան, խմբակներ, խմբավորումներ եւ անհատներ։ Սակայն այս ամեն ինչը արվեց շատ նրբանկատ պրոֆեսիոնալ ձևով արվեց նրա համար, որ այս կողմից սորոսական, այս կողմից ռուսուլմանական։ Երկուսն էլ մի բան օրինակ շատերը երևի չեն անդրադարձել։ Բոլշևիզմ, բոլշևիկ ինչ է նշանակում։ Majority։ Այո, մեծամասնություն, հա, Majority։ Բոլշևիկները ժամանակին դուման ինչպես զավթեցին, արյունոտ տերորով, չէ, զորբայությունով, ուժով եւ դարձան բոլշևիկի մեծամասնություն։ Սրանք զորբայությունով աշխարհում մինչև հիմա մարդկությանը չտեսնված կեղծիքներով դարձան բոլշևիկներ, majority։ Հիմա ընդդիմություն չկա, Տրամփ չկա, սենատում իրանք են, կոնգրեսում իրանք են։ Սրանք հիմա տիպիկ բոլշևիկ են։ Այս երկուսի գործունեությունը ուղղված Հայաստանի վրա եւ թե ամերիկյան ներսում, հիմա այդ մասին կանդրադառնանք, այստեղ էլ ուղղված է ազգայնականության դեմ։ Ամերիկացիները մեջտեղից դուրս եկան, պահպանողական ամերիկացիներ չկան, Տրամփը չկա, առայժմ չկա։ Աստվածտա 4 տարի հետո շատ բաներ փոխվի։ Այս բոլորը արվել են նրա համար, որովհետեւ այսօրվա այս սատանայական քաղաքականությունը, որ արվում է ռուսական բոլշևիզմից, տեղական բոլշևիզմից, արվում է մարդու ազգային տեսակի դեմ։ Ինչու, որովհետև ազգային տեսակից վախենում են։ Ազգային տեսակը պատրիոտ է, մտածում է իր հայրենիքի մասին, իր ընտանիքի մասին, ծուղակը չի ընկնում, չի կառավարվում, կառավարելի չի դառնում, չի զոմբիանում։ Դրա համար մարդու ազգային տեսակը, լինի դա Հայաստանում, թե Միացյալ Նահանգներում, թե նաև Եվրոպայում, սրանց համար դարձել է վտանգավոր։ Հիմա այստեղից հետևություն։ Մարդու ազգային տեսակը, անկախ իր ազգությունից, ինչ պետք է անի առաջիկա տարիների ընթացքում, որպեսզի այս համատարած զոմբիացման process-ից դուրս մնա, ինքը եւ իր ընտանիքը եւ իր երկիրը փրկի։ Կխոսենք դրա մասին ու կտեսնենք ապագան ինչ ցույց կտա։ Այս process-ը սա է նշանակում։ Այսինքն դուք կարծում եք, որ թե Հայաստանում, թե այստեղ բոլշևիկներն են եկել իշխանության։ Ես չեմ ասում, դա majority։ Սրանք դարձել են majority բոլշևիկ, այսինքն ընդդիմություն չկա։ Կոնգրեսը կեղծիկով նստան, վերցրեցին, սենատը կեղծիկով վերցրեցին, նախագահին կեղծիկով հանեցին։ Այո։ Ես չեմ ասում, սա արդեն իրենք դարել են։ Իրականությունը այդպեսին է։ Հիմա ինչ են անելու առանց ընդդիմություն։ Առաջիկա տարիների ցույց կտա։ Տեսնենք ինչ են ուզում անել։ Տեսեք, դուք ասացիք, որ փաստորեն եւ սորոսիզմը եւ կագեբեիզմը կամ ռուսուլմանությունը դրանք նույն ազգերի դեմ է, ռուսների բոլշևիկների վարած քաղաքականություն գեր նպատակը ինչ էր։ Բոլոր ազգերի միաձուլում ռուս ազգի տակ։ Այո, բայց տեսեք, բան կա, չէ, հակասություն կա, օրինակ սորոսիզմի եւ ռուսների միջեւ, օրինակ ռուսները արգելել են սորոսի գործունեությունը Ռուսաստանի տարածքում։ Competition-ը, զուտ մրցակցությունն է, ուրիշ ոչ։ Բայց նույն կետից են ղեկավարվում։ Սովետ մարդկային մրցակցությունը նախանձնը։ Ես չեմ, դու ես, դու չես, ես եմ։ Նրանց միջև զուտ մրցակցություն է, բայց տեսեք իրար հատուկ չեն գզում, որովհետև երկուսն էլ իրար լավ են հասկանում։ Բոլշևիզմը ինչ էր ասում, համաշխարհային տիրապետություն, չէ՞, Վլադիմիր, հասել է մինչև Կուբա, Լատին Ամերիկա։ Սրանք ինչ են ասում գլոբալիզմը, համաշխարհային տիրապետություն։ Դրա համար իրար մի բերան թքած են։ Եվ նաև սոցիալիստ են բոլորը։ Նույնն է։ Համաշխարհային այսօրվա դեմոկրատները սոցիալիստներ են, չէ՞, բոլորը։ Եվ գնում է ավելի ծայրահեղ սոցիալիզմի, ասենք հիմա ոչ թե դա մեր ենթադրությունն է կամ մեր տեսակետը, իրենք բացահայտ սոցիալիզմ են կարողում։ Ալեքսանդրա Կորտեզը որ խոսում է կամ այն նախագահի տեխնացուն ծերուկ ինչ էր անունը։ Բերնի Սանդերս։ Նա որ խոսում է ոնց որ Լենինը Բրոնևիկից խոսա։ Իդեպ Բերնի Սանդերսի թեզերը եթե կարդաք, երևի գիտեք, Միացյալ Նահանգներում կա կոմունիստական կուսակցություն, որի հիմնադիրը հայ է, Բոբ Ավակյան։ Հա, լսել եմ։ Բոբ Ավակյանը 60-ական թվականներին բառացիորեն ասում էր այն, ինչ որ հիմա կրկնում են, նաև Օբաման էր կրկնում։ Այսինքն Օբաման եւ այլը բոլորը այդ կոմունիստական այդ գաղափարախոսության հետևորդներն են, Բերնի Սանդերսը, այսօրվա դեմոկրատները։ Ես 85 թվերին, 85 կեսերին Ռեգանից հետո Ռեգանից սկսվեց այս ամեն ինչը, չէ՞, Ռեգանի վրա մահապորցից հետո սրանք անցան արդեն զավթման, Ամերիկայի invasion-ի։ Ես այն ժամանակվանից ասում եմ, ինչ ճանաչողները շրջապատում իմ գրությունները, ելույթները, բաները միշտ ասում եմ, նույնիսկ ապագա գրքի վերնագիր էի ստեղծել, ես փախա կոմունիստներից, կոմունիստները եկան իմ հետևից Ամերիկա։ Այն ժամանակվանից արդեն նկատվում էր, թե սրանք ինչ են բերում այս երկրի գլխին։ Եվ հիմնականում արվեց Ռեգանից հետո ինչ արեցին այս Գրին Քարթեր ու
line immigration ներհոսքը դեպի Ամերիկա, երկու ափերը Նյու Յորքը եւ Կալիֆոռնիան լցրեցին դրսից եկած գունավորներով, գույնզգույններով, որոնց մեջ նաեւ մենք հայերս մի կաթիլ օվկիանոսի մեջ, եւ այս երկու ափերը ամբողջ որ հիմնական ուժը 50 կոնգրեսմեն մենակ Կալիֆոռնիայից, չէ, բոլորը գրանցված են երևի 99% ռեջիստրը եղած են որպես դեմոկրատ։ Այո։ Այդ ձևով իրենց որպես քվեարկող ձայն բերեցին, բոլորին կապեցին welfare-ի, բոլորին ռեջիստր արեցին դեմոկրատ եւ այսօր էլ տեսանք ինչ ընտրություն արեցին։ Սա 30 տարի ծրագրված նախապատրաստված աշխատանք ա եղել։ 30 տարվա ընթացքում առանց սահման սելաֆի պես Լատին Ամերիկան միայն մեքսիկները չէ, ամբողջ Լատին Ամերիկան այն կողմից, Ասիան ու Աֆրիկան այս կողմից ու Միջին Արաբիան երկրները մենք էլ այդտեղ մի կաթիլ որպես 30 տարի բերել լցրել են ստեղ։ Արդյունքում այն ինչ իսկական ամերիկացիները մեջտեղի նահանգներում ապար Ամերիկա կուչ եկած ապրում են։ Նրանք են Թրամփի սպորտերները։ Բայց իրանք չգիտեին թե իրանք երկրի գլխին ինչ է գալիս։ Իրանք աշխատանքով ընկած ֆարմերներ էին, աշխատողներ, բիզնեսով, միջին նահանգներում։ Նրանք չգիտեին լայն մասշտաբով ինչ ցունամի է գալիս Ամերիկայի գլխին։ Ռեգանը դա ժամանակին զգուշացրեց, մահափորձ արեցին հրաշքով ողջ մնաց։ Ինչ էր ասում, չէ՞, ասում էր, եթե օրից մի օր ֆաշիզմը մտնի այս երկիր, ինչ խոսքերը կա, չէ՞, պոստերը Facebook-ում միշտ դրել են։ Մտնելու է լիբերալների դիմակով։ Այո։ Հայաստանի իշխանությունների մասին եմ ուզում ձեզ հարցնել։ Ովքեր են Հայաստանի այսօրվա իշխանությունները։ Հիմա կասեք, որ 3 տարի առաջ, իդեպ դուք էլ եք մի քանի անգամ այնտեղ եղել, մեզ մեղադրում են, որ 3 տարի առաջ դուք Նիկոլ եք գովում, մենք Նիկոլ չենք գովում, մենք հեղափոխություն ենք ուզում։ Հիմա քննադատում եք։ Չէ, մենք էլ Նիկոլ չենք գովել, բայց մենք հեղափոխություն ենք ուզում եւ անձամբ ես խաբվել եմ, այո, ինչպես շատ-շատերը խաբվել են, հավատացել ենք, որ կարող է այս մարդը գա եւ ինչ որ լավ բաներ անել։ Բայց խաբվեցինք եւ դա զգացինք ընդամենը 1-2 ամիս հետո իդեպ։ Շատերը մինչեւ հիմա չեն ուզում ընդունել, որ խաբվել են, բայց մենք զգացինք, մենք ընկերներով 2 ամիս անց այդ հեղափոխություն կոչված թատրոնից հետո Սերժ Սարգսյանի ծրագրավորմամբ իրականացված իդեպ թատրոնից հետո զգացինք, որ ոչ մի հեղափոխություն չի եղել ու սկսեցինք քննադատել։ Ամեն դեպքում այսօր ովքեր են 3 տարի առաջ, ովքեր եկան իշխանության եւ այսօր ինչ խնդիր են լուծում ձեր կարծիքով։ Ուրեմն ես երիտասարդ տարիներից, երբ որ մտել եմ ազգային քաղաքական բնագավառ, արդեն 35-40 տարի մանավանդ սպյուրք գալուց հետո շատ ակտիվացա, անմիջապես գալուց հետո։ Միշտ ունեցել եմ սկզբունք այս կամ այն հարցի վերաբերել կողմնորոշվելու համար։ Միշտ նայել եմ, թե ովքեր են տվյալ քայլի, տվյալ գործողության դերակատարները, ինքը պերսոնալնի անձը ով է։ Հետո դրանից հետո տարիներ անց պատահական Գերմանիայում որ աշխատում էի Մյունխենում ազատություն ռադիոկայանում, այդ տարիներին Գերմանիայում ստեղծվեց գրյունների կուսակցությունը, ինչ է մեզ բերում, որտեղ հիմա պետքիս հետ եմ ուզում կապել։ Կանաչների կուսակցությունը ստեղծեց գրյունների։ Եկան կանցլերին այն ժամանակ կարծեմ Շմիդն էր, եթե չեմ սխալվում, մոռացել եմ այդ պահին կանցլերը, Քոլից առաջ էր։ Շրոդերն էր կարծեմ։ Գալիս են կանցլերին զեկուցում, որ Գերմանիայում ստեղծվել է կանաչների կուսակցություն։ Անմիջապես ասում է անուններ տվեք, պարագլուխները ովքեր են։ Ասում են, «Էս ինչ է, էս ինչ է, ինչ է»։ Պարզ ասում է, դրանք բանի ջերմոցի լոլիկի նման են, այսօր կանաչ են, վաղը կարմիր են։ Այսինքն իմանալով ովքեր են անձերը, ասում է վաղը կարմիր են։ Ես տենց եմ ամբողջ կյանքում կողմնորոշվել։ Երբ որ Նիկոլը սկսեց մարշ ածելով Գյումրիից գալ Երևան, ես նախ առաջի օրն ասացի, որ ինչի դուք Նիկոլին չեք ճանաչում։ Դուք պետք է, եթե մի քիչ տեղյակ եք ազգային քաղաքական գործերին, նախ պետք է իմանաք Նիկոլը անձը ով է ինքը, նախկինում ով է եղել։ Եթե դա չգիտեք, գոնե հասարակ բան նայեք, ոստիկանությունը ինչի չի խանգարում։ Չէ՞ որ նախկինում մենք տեսել ենք, ով որ մի հատ ընդդիմադիր փորձ էր անում Սերժի դեմ, վիզնոլորում տանում էին, կլներ Երևանում թե որտեղ։ Այդ ինչպես է որ մինչև Երևան 2 շաբաթ մարշացելով գալիս է ոստիկանությունը բան չի անում։ Ռադիոտունը ջարդում շուրջ։ Սրանք ես հուշում էի մարդկանց որ նշանները, որ դուք հասկանաք, որ սա հերթական թափ է։ Ես հիշում եմ, պարոն Զատիկյան, այդ օրերին մենք զրուցել ենք այդ թեմայով, անկեղծ ասած մենք դա գիտեինք։ Բայց հույս ունեինք, որ Նիկոլը կգցի, այսպես ասենք, նախկին իշխանություններին, որոնք իրան բերեցին։ Մինչ այդ էլ, գիտեք, բանտից իրեն նախ ամնիստիայի տակ գցեցին, հետո ավելի շուտ հանեցին, հետո սարքեցին падգամավոր։ Նույնիսկ քաղաքապետարանի հավաքարարը առանց Սերժի Դաբրոյի չէր ընտրվում։ Ելույթ մնաց ազգային ժողովի падգամավոր ընտրվել առանց իր դա։ Մենք գիտենք, որ
իշխանական պրոյեկտ է, բայց գիտենք նաև որ կարող է քցել, օրինակ նրանց վրայից թռնել։ Այո, թռնել, երբ որ գա իշխանության, բայց բոլորին քցեց Նիկոլը, բացի Սերժից։ Դե մարդը Եվ հիմա որ ասում են նախկիններ, իդեպ կներեք, որ ընդհատում եմ, ամենամեծ նախկինը հենց Նիկոլն է, եւ ամենամեծ ներկան հենց Սերժն է իր deep state-ով Հայաստանում։ Արհեստական է բաժանում։ Մարդը ինքը ամենալավ ճշնամին է, չէ՞, իր մարդիկ միշտ 100,000 հատ էքսկյուզ ունեն իրանք իրենց խապելու համար։ Նիկոլի այդ մասով, որ հավատում եք, որ սենց կանի կամ այս կանի, մարդը ինքը իրան խափում է, որպես ինքը իրան խափած չզգա։ Բացի դրանից, մինչև Սերժ Նիկոլ այդ խաղը, Նիկոլը Լևոն Տեր-Պետրոսյանի Վանոյի ծոցում մեծացած անձնավորություն է։ Նիկոլի ակունքները պետք է իմանայինք, Նիկոլը որտեղից է գալի։ Այսինքն Սերժիկը Լևոն Տեր-Պետրոսյանի ինգերն է, Լևոն Տեր-Պետրոսյանը վերջում հայտարարեց, միասին ետ մտան, չէ։ Սրանք բոլորը մի թայֆա են, որի գլուխը Լևոն Տեր-Պետրոսյանն է, եւ այսօր բոլորն են տեսնում։ Մի ամիս առաջ ընդունում է Ռուսաստանի դեսպանին իր ասաբնյակում, 2 օր առաջ ընդունում է Ամերիկայի դեսպանին։ Դու ով ես, դու հրաժարական տված մարդ ես, հասարակությունից մեկուսացված, ոչ մի բան, ոչ գրոցդ կա, ոչ բռոցդ կա, ժողովուրդը ատում է քեզ։ Տնից չես կարող դուրս գաս, որովհետեւ աչ ցախ անիծում են քեզ, որովհետեւ մարդիկ հասկացել են, որ այս բոլորի վերևում կանգնած ես դու։ Այ Ամերիկայի դեսպան, դու որպես ինչ ես գնում այդ մարդու մոտ։ Այդ սպիսատ արած մարդու մոտ հայերեն բառով ասած, կամ Ռուսաստանի դեսպան։ Սա նշանակում է մի բան, որ այսօր եւ 30-32 տարի Հայաստանը կառավարում է այդ նույն անձնավորությունը։ Սերժը Նիկոլը բոլորը սրա ձեռքին գործիք են։ Ռոբերտ Քոչարյանին ով բերեց մեջտեղ։ Լևոնը Սերժիկինով բերեց ինքը, Նիկոլինով բերեց ինքն ու Սերժիկը, Արմեն Սարգսյանինով բերեց ինքը, Բագրատյան բոլորին ինքն է բերել։ Մարդիկ մոռանում են ուղղակի Նժդեն ասում էր հիշողությունից զրկված ազգերը դատապարտված են կործանման։ Մարդիկ մոռանում են, թե այս բոլորը ոնց է տեղի ունեցավ։ Հիշում են մենակ հիշողները, դրա համար երբեմն որ այս հիշողները ասում են այս բոլորը, մարդիկ փոխանակ ուրախանան, որ իրանք ինֆորմացվեցին, իրազեկվեցին, ավելի են նեղանում, երեխի պես խռովում են։ Հայաստանը կառավարել է մի հոգի։ Ես ձեզ մի բան էլ ասեմ, որ շատ կարևոր է, շատերը սա չգիտեն։ Հայոց համազգային կոչված այդ հակազգային շարժումը, որ սկսվեց, այն ժամանակ որ շատերը չգիտեին, լիդերը, այսպես կոչված շարժման լիդերը Վազգեն Մանուկյանն էր։ Լևոն Տեր-Պետրոսյանը ասպարեզում երևաց մոտ մի տարի անց։ Արդեն երբ որ KGB-ում մշակեցին, տանում են Մոսկվա մշակեն ապագա լիդերովը, հատուկ իրանց կադրավիկին Լևոնին բերեցին մեջտեղ, նաև նրա համար, որ ինքը հայրենադարձ է, որպեսզի շարժումը բերեին մինչև Սպյուրք։ Սպյուրքը հայրենադարձ է, չէ՞, իրանց տերմինով ասած աղբարի ճուտ։ Ամբողջ Սպյուրքը, մինչև այսօր Լևոն Պետրոսյան ֆոնդ կա այստեղ։ Լևոն Պետրոսյանի ստեղ դու այդ ժամանակ չէր եկել, չգիտեք, 92 թվին $1 միլիոն չեքեր են դնում գրպանը ժողովրդի ներկայությամբ։ Տեսագրությունները կա արխիվներում պինդ պահել են։ Օրինակ, Վահան Շամլյանը 6-0-ով չեք էր գրում, ցուցադրաբար չեկը, պարոն նախագահ, ասի քեզի քրբանուց ծախսերին համար 6-0-ով։ Մինչև այսօր այդ ֆոնդերը գործում են։ Ինչ եմ ես բոլորը ասում, որպես շատ կարևոր փաստ էր, որ այս ամենը սկսվել է 30-32 տարի առաջ, եկանք հասանք մինչև Նիկոլը Լևոն Տեր-Պետրոսյանի հոգեզավակն է։ Ինչի բերեցին Նիկոլին, Սերժիկն ու Լևոնը, որպեսզի իրենց սկսած գործը ավարտան։ Սերժը իր էությամբ քաղաքականության մեջ գողական էր։ Ինքը իր ամբողջ մաստով իր էությամբ գողական էր։ Դրա համար են իր կռուգի մարդիկ հարգում։ Գողականները մեծ հանցանքներ գործելուց հետո մի հատ հարիվ են գտնում, ջարդում են վրան գործը։ Սա Սերժի գլուխ գործոցն էր, որ ջարդեցին սրա վրա։ Այդ տարածքները պետք է օրից մի օր հանձնեին, իրանց անդադ ճշում կար հանձնելու, սրա վրա գցեցին, հանձնեց։ Չեք կարծում, որ այստեղ մի խնդիր կա։ Իրանք ջրից շոր դուրս եկան։ Այսինքն ստացվում է, որ պլանը գցում են մեկի գրպանը եւ գործ են սարքում, Նիկոլի գրպանը այդ պլանն են գցել Ղարաբաղի հարցը։ Դա էլ է, նույն բանն է։ Այսինքն ինքը չգիտեր ինչա լինելու, տենց մի ամիտ եկավ ու բանը, բարձվեց իր գրպանում պլանը գցած։ Ոնց որ Լևոնը չգիտեր, ոնց որ Սերժիկը չգիտեր, թե ինչ խորությամբ պետք է գնան դեպի կործանման, նենց էլ սա։ Երբ որ իրանք մտան խաղի մեջ, տերերը որ մցրեցին իրանց խաղի մեջ, ոչ մեկ չգիտեր թե ինչքան են խորանալու։ Իրանց ասել են, որ նոր Հայաստանի ղեկավարները դուք եք,
Ռուսաստանի հետ ձեր հարաբերությունները չփչացնեք, որովհետև դուք առանց Ռուսաստան չեք կարող գոյատևել, երիտասարդը կամաց կսովորեք։ Ժամանակները փոխվում են, հիմա անկախ Հայաստան դուք եք ղեկավարները, բայց մեր հետ լավ հարաբերությունների մեջ։ Իրանք խաբելու ձևերը շատ ունեն, մասնագետներ են, չէ՞։ Սովետը ամբողջ իր պատմության մեջ հայտնի է մախինացիաներով, խաբելով, նենգություններով։ Հիմա այդ խաբկանքների փուլը կամաց եք հավասար Նիկոլին։ Մեջների Հիմա օրինակ մեղադրում են Նիկոլին, որ Ղարաբաղը ծախել է Արցախը։ Ինչ ուզենք չի ծախել։ Ասում են նաև փողա վերցրել կամ էտնի դուք բացառում եք դա։ Եթե ձեր տրամաբանությամբ նայենք, նշանակում է, որ ինքը զոհ է, ոչ թե Չէ, ես փաստ ձեռքս չունեմ, ոչ մեկ չունի, բայց ես դրանց արած որևէ բանի վրա չեմ զարմանում։ Բայց չեք բացառում։ Ինչ է բացառում, իհարկե չեմ բացառում։ Եթե Սերժիկն ասում է, որ ես մի միլիարդ ավել կտամ Ալիևին թողին կհողերը տա, ուրեմն փողի բազար նրանց մեծ միշտ է գնացել։ Ես նրանց որևէ բան չեմ բացառում։ Այդքան կեղտ, որ այդ երկրում 32 տարի թաղված է իրանք էլ մեջը, վաղը եթե դրանից ավելի սարսափելի լուր լսեմ, ես չեմ զարմանա։ Այնտեղ զարմանալու ոչ մի բան չկա։ Պարոն Զատիկյան, տեսեք, խոսքը հետեւյալի մասն է, այդ 5 շրջանները հանձնել միշտ եղել է, չէ՞ օրակարգում։ Նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանը իմ կարծիքով ավելի ազնիվ է, որ 96 թվականին ասում էր, որ պիտի տանք։ Այս շրջանները պիտի տանք, եթե ուզում եք լավ ապրեք, մինչև վերջերս ասում էր, տղայեք, մի տվեք, չէ՞։ Հիմա ստացվում է, որ ինքը ճիշտ դուրս եկավ։ Մենք տղա չէինք, տվեցինք, էլի, այսինքն Նիկոլը տղա չէր, տվեց։ Թեև ասում էր Արցախ Հայաստանը եւ վերջ։ Այնուհետև Քոչարյանը, չգիտեմ, այդ ընթացքում մի քիչ ուրիշ էր իրավիճակը։ Սերժի օրոք եղավ ապրիլյան պատերազմ, Լավրովյան պլան եւ այլ։ Այսինքն տարածքների այդ 5 շրջանները գումարած երկուսը հանձնելու թեման միշտ եղել է օրակարգում։ Բայց այն վիճակով, ինչ որ հիմա հանձնվեց եւ այդքան զոհերի գնով, դա անսպասելի էր արդյոք ձեր կարծիքով։ Դե դա էլ արեցին, տեսեք, որովհետև Շուշին Անեստը Պարոսյանը ոնց որ այնքան ձգեց պատերազմը, մինչև Շուշին վերցնեն, Հադրութը վերցնեն, այսինքն հնարավոր է որ հենց ծախելը դրան այդ մի քանի ավել տարածքներին է վերաբերում։ Նաև դա նաև նպատակ է հետապնդում, որ ժողովուրդը կոտրվեր, համոզվեր, որ այսքան զոհ են տալիս, այսքան մատաղ երեխաներ գնացին կորան, որպեսզի ժողովրդին ահու սարսափի մատնեն, որ գոնե այսքանով բավարարվեն։ Հիմի մարդիկ կան, որ ուրախ են, չէ՞, մարդիկ կան, ասում են Ղարաբաղից պրծանք, եւ Սփյուռքում եւ Հայաստանում, այսինքն իրենց արած ինչ որտեղ նաեւ տեղ ասա, Դավաճանը դեռ աթորին նստած է, ընտրությունների մասին են խոսում, հիմա թեև կաստում են արել։ Այս բոլորը արվում էր նրա համար, որ ժողովրդին հոգեպես կոտրեն, որ ժողովուրդը այլևս վախենա այդ մասին խոսա։ Դες փողոց մարդ դուրս չի գալի, ընդդիմություն չկա, ժողովուրդը թվում էր թե պիտի դուրս գա ապստամբի, չէ՞։ Ժողովուրդը ուղղակի ահու սարսափի մեջ է, որովհետև դիմացը սա ժողովուրդը սրան չի անդրադառնում։ Իր դիմաց պետություն է կանգնած, վատ պետություն, ավազակապետություն, իր բոլոր կարողություններով։ Մի ամբողջ պետություն իր բյուջեով, բանակով, ոստիկանությունով, մամուլով, հերոստատեսությամբ մի ժողովրդի խաբելու դեմ աշխատում։ Այսինքն ժողովուրդը չի անդրադառնում, որ ինքը կարծում է, թե դա իր հայրենի պետությունն է, մեր ժողովուրդը միշտ պետության հանդեպ լոյալ է եղել, բայց չի հասկանում, որ այդ պետությունը ամեն ինչ անում է, որ իրան փուլ առ փուլ խաբի։ Վերջում բերեցին այն օրը գցեցին, որ այսօր ժողովուրդ ձեն չի անում, եւ Հայաստանում նոր արտագաղթի ալիքա սկսվել, տեսել եք, ուղղակի փախնում են։ Այնպիսի վիճակ է ստեղծվել, որ շատ դժվար է կռահել թե վաղը ինչ է լինելու եւ ինչ կա անելիք։ Այսօր դրա մասին էլ երևի խոսա։ Այո, անպայման։ Անելիք միշտ կա։ Մի հարց էլ այդ թեմայով ու անցնենք մյուս թեմային։ Ուրեմն տեսեք, մի քանի խմբեր կան, ինչպես արդեն ասացի, Նիկոլին մի մասը մեղադրում են կագբեշնիկ լինելու մեջ, ռուսուլման մի մասը թրքամետ լինելու, մի մասը սորոսական, ով է Նիկոլը ձեր կարծիքով։ Դա նույն ռուսական գիծն է, սորոսական գիծն է, այսինքն թե կրկնակի կամ թուրքական գիծն է, որտեղ տեսանք նաև մեղադրանք հնչեց, որ Արարատ Միրզոյանն է թուրքական գործակալ, բայց ոչ գործ, չգիտեմ, եթե հարուցվել է գաղտնիք են պահում, ամեն դեպքում ես չեմ կարդացել։ Ես կրկին այդ հարցին պատասխանելուց կրկին Սրանք ովքեր են լավ այսօր միանգամից հետ կգնամ Լևոն։ Ես միշտ այս հարցերը կապում եմ առաջի գլխավոր ճարիքի հետ։ Լևոնը ով էր։ Մի մասն ասում է մասոն է, գործակալ է, հեսան, մի մասը գիտեն, որ չեկիստ է, старший լեյտենանտ Ասոբի վայսկա KGB-ի միջալուց դա էլ շատերը չգիտեն։ KGB-ի շեֆ Յուզբաշյանը տեղեկանք տպեց ավստրիական թերթում։ Այո։ Լևոն Տեր-Պետրոսյան, старший լեյտենանտ Ասոբի վայսկա KGB, Ասոբի վայսկա KGB старший լեյտենանտ։ Փաստաթուղթը տպեց ավստրիական թերթում։ Կարճ ժամանակից Յուզբաշյանին խփեցին։
Սա շատերը չգիտեն կամ իմացողները մոռացել են։ Ինչ եմ սա ասում։ Դրանք մի քանի երկրի շպիոններն են։ Այսինքն կրկնակի երակի գործակալներ։ Այսպեսի բան կա, երբ որ մարդը ինքը իր էությամբ, առավել եւս իշխանության աթոռի նստած մարդը, երբ որ ինքը իր էությամբ օգտագործվողը, նրան միշտ օգտագործող կճարվի։ Դրա համար այս կողմից մասոն CIA ինչ որ ուզում եք, լիբերալներ, այն կողմից ռուսուլմաններ կագեբեն, նրանք բազմակի օգտագործման գործիքներ են։ Կօգտագործվեն այնքան, մինչև կողմերին ձեռ է տալիս։ Հիմա նույնը եկավ Նիկոլը կարծում եք ինքը հասկանում, ով է։ Նիկոլը քաղաքականության մեջ անգարագետ մարդ է։ Նա ոչ չգիտեր, որ այսօր են գցելու։ Դու կարծում եք Նիկոլը գիտեր, որ իրան տանելու են մինչև նրան, որ Արցախով, Հայաստանով տա Թուրքին։ Իհարկե չգիտեր, որտեղ ինքը չէր հասկանում։ Դրա համար կարծում եմ գիտեր։ Չէ, դրա համար էլ ընտրությունը իր վրա անգա։ Արտուր ջան, ոչ մի նորմալ մարդ։ Ես կարծում եմ ինքը համաձայնվել էր Արցախը հանձնելու, դրա համար իրան բերեցին իշխանության։ Բայց ինքը չգիտեր, որ այս ձևի պիտի հանձնի։ Իրան ոչ այն ասել, որ այդ ձևի հանձնելը կապում են կոնկրետ գումար վերցնելու հետ։ Այսինքն մեկը հանձնելու եմ, սպասիմ երկու քաղաքավել տամ Հայաստանից մի քիչ բանը սոտքի հանքը տամ 5 միլիարդ դոլար։ Ես չեմ ասում այդպես է, ես փաստեր չունեմ, բայց եթե իրան ասային, որ նախ չէին ասի տենց բան, որտեվ իրանք էլ չգիտեին։ Եթե իրան ասային, որ դու մորթ ես անելու, հետո նոր Հայաստանը հանձնես, առնվազն հիվանդը, հոգեբուժարանում պարկած հիվանդը կամ դոզայի տակ պարկած մարդը չէր համաձայնվի, եթե ասային, որ սենց վերջ է ունենալու։ Իրան ասել էին, որ կամաց կբերես կհասցնես նրան, որ այդ գրաված տարածքները մերը չեն, Ադրբեջանինն են, կհանձնենք իրար հետ կբարիշանք, Արցախը կմնա մեզ, դրա համար անդադ ասում էր Արցախ Հայաստանա եւ վերջ չէ։ Ինքը չգիտեր, թե իր գլխին ինչ են բերելու եւ ինքը երկրի գլխին ինչ է բերելու։ Ինքը այդքան հաշվառ չէ։ Այսինքն այնուամենայնիվ գիտեր, որ պիտի Արցախ հանձնի։ Հա, բայց ոչ թե մորթով։ Այո։ Որտեղ ոչ մի մարդ չէր գնա իր ազգին մորթի, գիտի որ ողջ չի մնա։ Բոլորը գիտեն, որ դա նա իր մահով չի մահանալու հայկական դողում։ Այսօր բոլորը գիտեն այդ մասին։ Ասածս ինչ է, որ ընտրություն ընկավ իր վրա Լևոնի եւ Սերժի, որովհետեւ այս մարդը հարմար էր իր էությամբ, կարիերիստ, անհավասարակ շռված, էքստրեմալ բաներ սիրող, սուտասան, մարդկային բոլոր արատներով օժտված մարդ է, այս բոլորը համապատասխան հաստատությունում իրան ուսումնասիրել էին։ Դրա համար ընտրություն ընկավ իր լեզվանի ժողովուրդ կգնա հետևից, որովհետև մեր Նիկոլն է լավ դիմախոս, Սերժը հերն անիծում էր խորհրդարանում, չէ՞, այս բոլորը հաշվի առնելով իրան բերեցին, մտցրեցին այս արյունոտ խաղի մեջ, սակայն ինքը ոչ էլ Լևոնը ժամանակին, հիմա այս մասին է երկու բառ կասեմ, չգիտեին թե ինչ խորությամբ իրանց գնան։ Օրինակ, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանին հարմար գտան եւ մի տարի հետո բերեցին որպես Հայաստանի ղեկավար, ես այս օրինակը միշտ բերել եմ։ Լևոնը, անհայտ Լևոնը, մարդկության անհայտ Լևոնը, իսկ խաղում անհայտ Լևոնը, իսկ խաղում բարև տվող չի ունեցել, ինքն ասում, ընկեր չի ունեցել։ Կարող է պատահի մարդկությանը եւ ազգին անհայտ մարդը նորանկախ պետության նախագահ դառնա։ Եվ ինչի վրա, Ղարաբաղյան ալիքի վրա, իրեն ճանաչեցին որպես մարդ Ղարաբաղյան ալիքի վրա, չէ՞։ Ինչպես կարող է Ղարաբաղյան ալիքի վրա, Ղարաբաղը մերն է։ Այո։ Իշխանության եկած մարդը անմիջապես ասին կարճ ժամանակ հետո Ղարաբաղը պետք է տանք, որ Սերգո ջան լավ ապրես։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ իրան ծուղակն են գցել։ Եթե հիշում եք իր հարցազրույցներից մեկում Մոսկվայում խտակից հարցնում է Մոսկվայում ինչով եք զբաղված Բուտիրկայի Մատրոսկացի շենան մի քիչ պատմեք ձեր կյանքից բան դե ասում եմ մեզ այցելում էին KGB-ի գեներալներ Գդալյանի հետ խոսում էինք Հայաստանի մասին զրուցում էինք բան ինքը այնքան հիմար է որ ասում են խելոք է մատնումը որ KGB-ի գեներալները խցերում իրանց եկել են տեսության վերջում էլ այդ մարդիկ Գդալյաններով բաներով եկան դարձան անկախ Հայաստանի գերագույն խորհրդի падգամավորներ այդ թիմը իր կուրատորը KGB-ի Կարեն Յուզբաշյանը Լենինգրադի ինչ է մեզ բոլորը բերում որպես փաստեր ապացույցներ որ այդ մարդը մի տարի հետո ասաց Ղարաբաղը պետք է տանք որ լավ ապրենք բայց ինքը Ղարաբաղան ալիքի վրա այսինքն իրանք իշխանությունը փախցրեցին Մոսկվան իրանց տվեց Դաբրոն իշխանությունը վերցնելու վերջում տեսան որ Ղարաբաղյան շարժումը սխալ ա եղել պետք է հանձնա ձեր տրամաբանությամբ ստացվում է որ Ռուսաստանի ձեռնտու էր այս վիճակը ինչ որ ունենք հիմա Ռուսաստանը ինքն ստեղծեց Ղարաբաղյան շարժումը, որպեսզի հայերին Չէ, հիմա օրինակ կոնկրետ վերջնական հետևանքը այն է, որ այսօր Արցախը հանձնված է թուրքերին, ադրբեջանցիներին։ Հիմա ռուս-թուրքները Սա Ռուսաստանի ձեռնտու է։ Դե որպես իրար դաշնակից ռուսն ու թուրքը մի օր իրար բերան թքած են, մյուս օրն իրար գզում են, չէ՞։ Նա պատմությունը մեզ ասել է։ Այս պահին նա իր բաժինը տարավ, ռուսները իր բաժինը տարավ, իր երազանքը Զորի Բալայանի Գյուլիստանը եկավ նստեց Արցախում։ Այդ դեպքում ինչի են դժգոհում Նիկոլ Փաշինյանից ռուսները։
Այս պահին ձեռա տալիս գովում են, այն պահին ձեռ չի տալի դժգոհում են։ Այնտեղ տենց մնայուն ստաբիլ բան չկա, այնտեղ ամեն ինչ 5 րոպեին փոխվում է։ Դες երեք ընտրություններ են ուզում, այսօր արդեն չեղել արեցին։ Քանի որ իրանք ամբողջովին ստի ու կեղծիկի մեջ են ժամանակ շահելու համար, այսօրվանից վաղը ձգող են նրանք։ Այսօր կարող է այսպես ասեն, վաղ այնպես ասեն։ Այնտեղ չկա կայուն մի ծրագիր, կայուն մի տեսակետ, որ ասես բռնես գնաս հետևողական են թե չէ։ Այնտեղ 5 րոպե մեկ ամեն ինչ փոխվում է։ Պահի տակ կողմնորոշվող են դրանք։ Երեք Պուտինը Նիկոլա ձեռատվել Պուտինը գովացել է, այսօր ձեռ չտալի չի գովա, վաղ հակառակը կլինի։ Եվ այդ ամբողջ արվում է, որ ասպարեզում հոլով են անընդհատ այդ անունները, նոր անուններ չկան մեջտեղ։ Հա։ Շատ լավ, հիմա խոսենք Ամերիկա-հայկական քաղաքական փոխհարաբերությունների մասին։ Մեր հայ դեմոկրատները փառապանց Բայդենասեր դեմոկրատները լիբերալ կամ լիբերաստ կներեք բառի համար ուրեմն քարոզում էին եւ Հայաստանում եւ այստեղ որ հեսա Բայդենը եկավ Արցախի հարցը լուծվելու է մինչեւ հիմա մեր նաեւ ազգային թևերից հնչում էին հույսը որ Բայդենը հեսա եկավ արդեն ամեն ինչ լավ ալնելու ԵԱԿ Մինսկի խմբի ֆորմատին ենք վերադառնալու եւ այդպիսի հույսերին ինչպես պետքա վերաբերվել եւ այդ նման քարոզչությանը նախ նրանք առաջինը որ իրանք իրենց հետ ազնիվ չեն հայերը այդ տեսակ մտածում այդ տեսակ խոսացում ես էլ եմ լսել տարբեր հաղորդումներից Facebook-ում բան տեսնում եմ այդ տեսակը դուրս եթե մարդը քաղաքականությամբ զբաղվող մարդ ընդհանրապես որևէ բնակարար եթե մարդը ինքը իր հետ ազնիվ չի ինքը իրեն խափում է ինքը իրեն ստում է հանուն ինչ որ մի շահի է ստում Եթե իրան թվացial շահի, պարտադրյալ չէ, որ այդ շահը վաղը ինքը շոշափի։ Եթե մարդը էությամբ ստախոս է, ստում է, ուրեմն ինքը ինչ որ շահ ունի դրանից։ Նախ իրանք Ամերիկայում ապրելով, տեսնելով ամեն ինչը, իրանք նախ պիտի ազնվորեն, անաչառորեն, գոնե մի քիչ մասամբ իմանային, ասային թե խոստովանային, թե Ամերիկայում ինչ ընտրություններ է տեղի ունեցել։ Այո։ Որովհետև մենք բոլորս ապրում ենք այդտեղ, տեսնում ենք Ջայլամի քաղաքականություն գլուխները փակել են ավազի տակ եւ ասում են ամեն ինչ փայլում է։ Լավ, ասենք թե դա իրականում այդպիսի խայտարակ ընտրություն չի եղել նույնիսկ Պակիստանում։ Չի լինի։ Մի երկու օրինակ բերենք, որ մեր ընկերները իմանան։ Դուք էլ շատ օրինակ բերեք։ Հա, ես ցուցադրել եմ, պարոն Զատիկյան, բազմիցս ցուցադրել եմ այդ կադրերը ընտրախաղ, բայց դրանք շատ են։ Դե իրանց չի հետաքրքրում, որովհետեւ իրանք զոմբին ինչպես է զոմբի դառնում միակողմանի ինֆորմացիայից եթե մարդը աշխարհի ամենախելոք մարդը եթե դնես իրան բարբերաբար նույն ալիքները նայելու նույն ինֆորմացիա ինքը զոմբիանում է ավելի մի քիչ ինտելեկտուալ զոմբի է դառնում բայց դառնում է զոմբի ի վերջո դառնում է հիմա եթե նրանք չեն խոսում են մասին թե Բայդենը ինչպես է նախագահ դառել թե Թրամփին ինչպես է նախագահությունից հանել ջանդամ լավ ասենք թե այդ մասը թաքցրեցին Եթե նրանք իրական դեմոկրատներ են, պիտի իմանան, որ ամերիկյան դեմոկրատիան, որ կերտեց այս ազատության բանը, մայրցամաքը, որ ազատություն աշխարհով մեկ ճանաչված է, ազատությունը ամերիկյան հիմքն է, չէ, ազատությունների հետ դրված։ Կոնստիտուցիայի առաջի կետը խոսքի ազատությունն է, մարդու ազատ արտահայտվելու իրավունքն է, չէ։ Նախագահ Թրամփը, լինելով Ամերիկայի ընտրված նախագահ, 4 տարի մամուլից զրկված է եղել, մեդիայից զրկված է եղել։ Եվ այս մարդիկ անամոթաբար նստել են Թրամփ են քննադատում, Բայդեն են գովում։ Եղբայր, դու Ամերիկայում ապրել ես, եկել ես թե ոչ բարավ համալսարան ես գնացել, ինչ որ քաղաքագետ ես դառել։ Բա դու չես մտածում ինքդ, որ գործող նախագահ, ընտրված elected president 4 տարի մեդիան իրան արգելել է խոսա։ Սենց բան ոչ թե Ամերիկայում։ Հետո վերջում արգելափակեցին բոլոր սոցիալական ցանցերից։ Twitter-ով բանը։ Հեռուստատեսություն ընդհանրապես նախագահ էր վերջին օրերին։ Եվ այս մարդը դա էլ ասում, որ մեր ժողովուրդը լավ պատկերացնում թե ինչ ա կատարվել ժողովրդավարության այս ափում, որտեղ որ ամբողջ աշխարհը ճանաչված է ազատ ժողովրդավար երկիր։ Ինչ կոնստիտուցիան, ինչ ահավոր մարդկային խախտումներ եղել։ Թրամփը, որին 4 տարի մեդիայից զրկել են, ամենակեղծված տվյալներով 75 միլիոն ձայն տարավ հավաքեց։ Այսինքն իրանք Թրամփի բերանը փակելով 75 միլիոն ամերիկացիներին զրկել են ազատ արտահայտելու իրավունքից։ Եվ այս դեմոկրատ կոչված լիբերալները այս մասին չեն խոսում առանց ամաչելու, որովհետև իրանց լսողներն են հիմնականում իրանց նման զոմբի, որ կարող է այս հարցերը տան իրան, չէ։
ասեմ, 75 միլիոն ամերիկացիներ CNN-ը, ABC-ն, CBS-ը ինչի ցույց չեն տալի։ Տեսնեմ ինչա պատասխանելու։ Նստելա Տրամպը բնվում։ 4 տարի Ամերիկայի ընտրված նախագահ Տրամպը, որը մարդիկ գիտեն, իմացողները գիտեն, թե ինչ արեց Ամերիկայի համար, որ փորձեց վերականգնի եւ շատ բան արեց։ 12 ցիլինդրանոցը հսկայական բոյով յանքին մի ցիլինդրով աշխատե, չեն թողի աշխատի։ 4 տարի գիտես ինչ օիններ բերեցին։ Կապում էին Պուտինի հետ։ 4 տարի այդ մարդը չի կարող մի ցիլինդրով աշխատել։ Այս ինչ որ արեց Ամերիկայի համար, մի ցիլինդրից վախեցան։ Հիմա impeachment են անում։ Հիմա նախագահ չի, բայց impeachment են ուզում ենթարկել, այսինքն վախում են, ընդ որում հանրապետականներն էլ։ Դրանք են նույն ակումբի տարբեր թևեր են, էլի, այսպես ասենք, կոչվում է բանը կոռումպացված Վաշինգտոն DC, հա։ Դա էլ արժի մի հատ։ Նրանք էլ են վախում, որ հաջորդ անգամ Թրամփը նորից կընտրվի եւ իրանք չեն կարող առաջադրել։ Հիմա ասեմ թե ինչի է դրանց վախը։ Շատ լավ է որ մարդիկ իրազեկված են, մանավանդ այս հարցազրույցները, որ խոսում են մարդիկ, ովքեր իրազեկված են եւ իշխողությունից զրկված չեն, այս բոլորը մարդկանց մի քիչ ուշադիր մարդկանց, մի քիչ հետաքրքրված արթնացնում է շատ։ Հիմա ասեմ թե այդ մասին։ Եթե հիշում եք Թրամփը 4 տարի առաջ 16 թվին նախագահության ընտրաշավի ժամանակ, եթե հիշում եք, կարծում եմ ինքը 19 թեկնածուներին ջախջախեց միաժամանակ երկու կուսակցությանը խփելով։ Եվ ասում է որ դուք նույնն եք establishment-ին կպնելով, չէ՞, որ դուք երկուսդ միասին Ամերիկան բերել հասցրել եք այս կործանման եզրին։ Ինչի ամերիկացիները, իսկական ամերիկացիները իրան ձայն տվեցին, որովհետև ինքը այս կոռումպացված քաղաքական պորնո քաղաքականությանը խփեց։ Ընտրվելուց հետո հանրապետականները սկսեցին քծնել, սապոնվել Թրամփին, այսպես ասած լավամարդ դառնան, բայց երբ որ եկավ ժամանակը, որ արդեն պետք է Թրամփին գահանկեց անեն, այս կեղծիկներով, նորից իրանց շնությունը ցույց տվեցին ոմանք։ Իհարկե մնացին սկզբունքային հանրապետականները, որ մինչև վերջ մնացին իրենց խոսքի վրա։ Թեդ Կրուզը, որը շատ անակնկալ էր, որտեղ սոցիալիզմը տեսած մարդ է, էլի, սոցիալիզմից փոխած Կուբայի։ Իսկ մնացած ովքեր որ արդեն երերացող էին, կարիերիստներ էին Թրամփում, որովհետև Թրամփը իր այս արած քայլով ինքը ամբողջ այս փթած համակարգին խփեց։ Ինքը համակարգը ճզմելով դառավ պրեզիդենտ։ Drain the swamp։ Իսկ այս դեղնակտուց դեմոկրատ հայերը, որ խոսում էին այն օրը, այս քաղաքագետները, ասում էին որ բանը համակարգի դեմ էր դուրս եկել։ Որ համակարգի։ Այն համակարգի, որը փդած, նեխած։ Այն որ էս ամեն ինչ արեց, ինչի մասին որ մենք խոսում ենք, դա այդ համակարգ արեց։ Չէ, ինքը անվանում էր swamp, այսինքն ճահիճ։ Վաշինգտոնը ասում է, որ ճահիճ է, իրը իսկապես ճահիճ է։ Այնտեղ deep state կա, որ բոլոր նույն մարտիկներն նույն ակումբն է։ Եկավ մի պահ, որ Թրամփը դարձավ վտանգավոր, որովհետև եթե ինքը շարունակեր այս կեղտը, այս swamp-ը բացեր, չէ՞, պատկերացնում ես, չէ՞, ինչքան մարդեր մնալու Քլինթոնի վրա 100,000 հատ գործ գտան, բայց այդպես է չկարողացան դատել, որովհետև այդ swamp-ի մեջ էր, չէ՞, ճահիճի գլխավոր դերակատարներից մեկն է։ Հիմա ինչպես ասում են, եղածը, կյանքը շարունակվում է։ Հիմա վերադառնանք Բայդենին, արդյոք նա կփրկի Հայաստանը։ Փրկում է, էլի, արդեն փրկության գործընթացը սկսված է։ Իմիջիալը շատերը, որ այսպես բանի դավադրությունների տեսության հետ են կապում, չէ՞, որ խոսում ես գլոբալիզմի մասին, Սորոսի մասին, անմիջապես մի քանի Իդեպ Սորոսի մասին այնքան են ասել պարոն Զատիկյան, որ կարծես թե արժե զրկվել է։ Սորոսը մի հատ Շուստերի ծերուկ է, էլի, ես իմ տպավորությամբ, եթե սխալ եմ ասեք։ Ինքը փող է աշխատում։ Իբր բարեգործ, այսպես փողերը շաղ է տալի, բայց ես այն օրը նայում եմ իր ունեցվածքը, գնալով աճում է։ Այսինքն դու անընդհատ փող ես բաժանում, բարեգործ պապիկ են, լավ գործեր անում աշխարհով մեկ, իրականում ինքը խարդախություններ անելով փող աշխատում։ Հիմա դրա պատասխանը եւ ինքը գործիք է ինչ որ այլ ուժերի ձեռքին։ Այսինքն Սորոսը դա խորհրդանիշ է, սիրելի հայրենակիցներ, ոչ թե կոնկրետ մի մարդ է որոշում, ինքը գործիք է, ճիշտ է։ Եթե դու չգիտես կոնկրետ տվյալ անձնավորության, մանավանդ ֆիգուրի, քաղաքական ֆիգուրի եկամուտը որտեղից է գալի, ուրեմն այդ մարդը ամբողջովին կասկածի տակ գործիք է։ Ոչ ոք չգիտի Թրամփի բանի Սորոսի հարստությունը, որը ինչ որ հեքիաթներ են ասում ժամանակին անգլիական բանկերա գցե Հունգարիայից դուրս գալու, այդտենց հարստացել է։ Եղբայր Սորոսը այս դեմոկրատ լիբերալների գործիքն է։ Նրանց փողերն է ինքը դարձնում։ Սրանք որ անթիվ անհամար փողեր ունեն, Բիլ Գեյթսի նման մարդիկ իրանց ֆինանսավորողները ժամանակին, երբ որ Ամերիկայում մտքից թելը չկտրվի, էլի, ժամանակին Ամերիկայի լավ ժամանակներում, երբ որ մեկը միլիոն էր աշխատում, այդ շրջանի
թավի եկեղեցու զանգերը խփում էին, որ he make a million, մարդը միլիոն խփեց։ Այսօր Bill Gates-ի նման մարդիկ քնում վեր են կենում մի քանի միլիոն հաշիվ ավելացել են։ Այսինքն այնց ամեն ինչ ժամական դրա համար այդ փողը, որ այտենց կարկուտի նման թափում է իրենց վրա, խփեց իրենց խելքին, որոշեցին աշխարհը տիրել։ Այդ ինչը, Աստված այդ ինչ անում, որ մենք չենք կարող անենք, պետքան փող ունենք։ Այդ փողն է դրանց խելագարացել է։ Հիմա Սորոսը էս որ ստեղ այնտեղ բներ է դրել աշխարհում, Հայաստանը ինչի են հատկապես Հայաստանի վրա կենտրոնացել, որովհետև պատճառ ունի։ Հայաստանը կարևոր աշխարհագրական դիրք ունի, երկու մանի աշխարհամասերի անգուրս, հայերը հрьяաների պես խաշարում եք տարածված են, խելացի ճարպիկ ժողովուրդ են, եթե օգտագործես կօգտագործվեն, ձեռքները որ ընկնի։ Դրա համար Հայաստանի վրա հատուկ ուշադրություն են դարձնում։ Ոչ ոք չի ասում, այդ Սորոսի ֆոնդերը 20 տարի որ տենց Հայաստանում գործում են, ինչի համար են գործում։ Բոլորին փչացել է սորոսական են դարձել է ֆոնդերով։ Այդ լարիսկաները որ նստել են Երևանում, ովքեր են դրանք։ Դրանք են կառավարում Նիկոլին եւ իր թիմին։ Շատերը կան սա կապում են դավադրությունների տեսությանը, չեն ուզում այս իրականությունը ընդունեն։ Եղբայր Սորոսը 20-30 տարի Հայաստանում ինչ անում։ Սորոս ասելով Սորոսի գործը, Սորոսի ֆոնդը, որովհետև հատուկ կարևորության տարածաշրջան Հայաստանը, գումարած Սփյուռքը։ Հիմա վերադառնանք Սփյուռքի հետ կապենք։ Ովքեր են Սփյուռք Հայաստան այս կապի վրա աշխուժ, ասենք պաշտոններ ստանում, ակտիվ գործունեություն։ Վերցնենք մեր Սփյուռքի գործակատարը։ Գործակատար եմ ասում։ Ով է։ Սորոսի խնամի բանի Ադամ Շիֆի կադրը, հավատարիմ աշակերտը։ Այդ ինչպես եղավ որ ընտրություն դրա վրա անգամ։ Այս բոլորը կապեր են, որ մարդիկ չեն ուզում, որտեղ նախ չգիտեն։ Նախ առաջին ինֆորմացված չեն։ Այն հերոստալիկները, այն լրատվամիջոցները, որ իրանք կարդում են, այս մասին չի գնում։ 1000-ից մեկ մեր նման մարդիկ խոսան, վաղը կմոռանա, կամ հիշողը կհիշի, մոռացողը կմոռանա, որովհետև մարդիկ նույնիսկ մոլորվում են, որ այս տեսակի ինֆորմացիա են լսում, մարդկանց մտքով չի անցնում։ Դրա համար իմ կարծիքով ձեր հերոստա այս ամբիոնը որ դուք ունեք, պետքա ավելի ընդլայնել, ավելի մեծացնել, շատ պետքա լինեն այս տեսակի հաղորդումներ, որպեսզի նույնիսկ կրթված երիտասարդները, այս զախլիկները, որ ընկել են Բայդենը խաղացնում, որ կարողանան մյուս կողմից ինֆորմացիա ստանալ։ Նորից եմ ասում, աշխարհի ամենախելացի մարդը, եթե միակողման ինֆորմացիա ունեցավ, ինքը կզոմբիանա, կապ չունի իր մակարդակը։ Եվ այսօր այդ տենդենսը գնում է։ Տեսեք, ես գիտեք ինչ նկատեցի։ Գիտեք, Facebook-ը եթե մի բան ասենք, օրինակ ընտրակեղծիքի մասին, անմիջապես փակում էին կամ գրում էին false information, չէ՞, այդպես ինչ որ բան, փակում էին, պիտի միտեղ էլ քլիկ աներ, որ բացեր։ Ես նկատեցի, որ հայր մերը անգլերենով մեկը post էր արել, հայր մերը աղոթք։ Facebook-ը փակել էր ու գրած էր false information, այսինքն fake news։ Այսինքն աղոթքն էլ է fake news Facebook-ի համար, լիբերալների համար։ Էլուր մնաց, ասենք, աչակողն են։ Այսինքն այսօր ծայրահեղ այսպես ձախ քարոշություն է գնում, լիբերալ քարոշություն է գնում, եւ ես ուղղակի ինչի եմ վատ զգում, որ այդ գործին լծված արդարացնում են դա մեր հայ ազգային ուժ, իրենց ազգային անվանող ուժերը։ Ես ուղղակի ուզում եմ ձեզ հարցնել։ Դուք անկախական եք եղել միշտ ազգային գաղափարների դիրքերում։ Հնարավոր է լինել լիբերալ եւ ազգային։ Կամ ազգային, առավելևս ազգային։ Ճիշտ ասած, ճանապարհին գալուց այդ մասին էի մտածում, որովհետեւ գիտեի, որ ինչ որ ձև կանդրադառնանք դրան, ճանապարհին ձեր տուն գալուց մտածում եմ այդ մասին։ Որ կուսակցության հետ որ խոսում ես, ես բոլորին էլ գիտես, ճանաչում եմ տարիներ հետո։ Իրենց ազգայնական են ասում, մենք ազգային կուսակցություն ենք։ Եղբայր, դու որ ազգային ես, ազգերին ոչնչացնող ուժին ո՞նց ես ձայն տալի։ Չէ՞ որ նրանց նպատակը իմիջիալից Բայդենը հայտարարել է, կարող են գտնենք, բերենք մի օր էկրանի վրա դնենք, թող կարդան, որ ազգ, սեր պետքա վերանա, մարդն է կարևորը։ Դա գլոբալիստ գաղափարախոս։ Չէ, ուղղակի ինքը վերջերս ասել է, վերջերս։ Հիմա եթե այդ մարդու նպատակը ազգը վերացնելն է, սեր գուզես տղայեղի, գուզես աղջիկ, կարող ես մի սեզոն տղամարդ տնել, մի սեզոն կին, հա? Եվ ազգերը պետք է չլինեն, ազգս որն է, եւ շատ մարդիկ էլ հայերի մեջ էլ կան, նկատած կնես, այս գլոբալիզմի կուտը կերած։ Դե հոգնանք էլի ազգ, մարդը լինենք, ապրենք, մեր համար մի կյանք ապրենք, բրծնենք, արդեն կամած այդ կուտը ուտում են։ Ազգ չլինելու էլի։ Հիմա դու որ ազգային ես, բայց լիբերալистի ազգերի թշնամի ո՞նց է զայն տալի։ Իրանք էլ չգիտեն, կարծում ես իրանք գիտեն, ժամանակին ընկել են ծուղակը, իրանք պապերը եղել են այդ մարքսիզմի բանի ազդեցության տակ այդ կուսակցությունները ո՞նց է ստեղծվել, կարմրադրոշ կուսակցությունները։
հարուստների դեմ են պայքարել։ Հարստը հարողներից բոլոր հեղափոխականները Նիկոլից մինչև վերջացրած ասում էր, չէ, հարուստներից վերցնենք, բաժանենք ձեզ։ Դրանց հիմնական կուտը ժողովրդին տալու բոլոր հեղափոխականների կարմրադրոշ հարուստներից հարստությունը վերցնենք, տանք ձեզ մինչև Լենին, մինչև Նիկոլ, ում ուզում ես ասի։ Սենց են դարձել ձախակողմյան։ Եկել ասել են Ամերիկա, ամեն մեկը խանութ ունի, դուքան ունի, բիզնես ունի, բացել է ձախակողմյանը, սոցիալիզմը կարոզում։ Եղբայր դու տեղովդ կապիտալիստ ես։ Եկել հասել ես Լիբանանից, Սուրիայից, Հայաստանից, Ռուսաստանից, Ամերիկա, սոցիալիզմ ես կարոզում։ Գնա սոցիալիստական երկիր, սոցիալիզմ կարոզի։ Այսինքն մարդիկ Հյուսիսային Կորեա, կամ Ճապոն, Չինա։ Հասկանում ես, հասկացող մարդու համար սա շատ տհաճ է, բայց իրանք չեն հասկանում։ Իրանք իներցիայով ընկել են, գնում են դրա։ Այդ շոշ ընկել են ու գնում են, իրանք չեն անդրադառնում։ Դրա համար էլ կամած հոտեցին, ամեն մեկը հոտած, արդեն հոտ է գալի բոլորի վրաներից։ Դաշտը փակել են, չեն թողնում նոր ուժեր մեջտեղ գան։ Նոր մտածողության տեր մարդիկ, նոր դիապազոնի Հայաստանում է ստեղել ճահիճի նման, այդ ճահիճը Թրամփի ասած միայն Ամերիկային չէ, մենք էլ դրա մեջ ենք, հայկական էս գետոն, նրա այդ հավասար հոտում է։ Ինչ պետք է անել, պարոն Զատիկյան, ոնց դուրս գանք այս իրավիճակից։ Իդեպ Բայդենի թեման ամփոփենք, հետո նոր այդ հարցին պատասխանենք։ Ինչ սպասել Բայդենից։ Արդյոք մեր հանրությունը, որը մեծ հույսեր է կապում ցեղասպանության ճանաչման հետ, Արցախի հարցի լուծման, կարող է ինչ-որ գծի փոփոխություն լինել Բայդենի օրոք։ Մի մարդ, որ Ամերիկայի գործող նախագահին աշխարհի ամենամեծ խարդախություններով հանի աշխատանքից, սպիտակ տնից հանի գցի, այդ մարդուց դու սպասում ես, որ որևէ տեղ կարող է լավ բան անի։ Իմ պատասխանը դա է։ Եթե այդ մարդը այս երկիրը, որ 3-400 տարի չարչարանքով այս land of opportunity դատարկ հողի վրա եկան ճիշտ սահմանադրությամբ, ճիշտ համակարգով աշխարհի ամենազարգացած երկիրի դարձրեցին, դրեցին ու քանդում են։ Այդ մարդը ոնց կարող է աշխարհի որևէ անկյունում բարիք ստեղծի։ Զուտ իր շահերից ելնելով։ Պետք է քանդեն ամեն ինչ որ ազգերը պետք է վերացնեն, կեղծիքները։ Իմիջիալից սրա մասին, որ քանի որ դու շատ հաղորդումների ժամանակ տվել ես, ուզեի որ հաջորդ հաղորդումների ժամանակ ընդհանրապես որևէ առիթով փաստեր ներկայացնեք, որովհետև մարդիկ չեն հավատում ինչ տեսակի կեղծիքներ ա եղել։ Ընտրատարածքներ ա եղել, այսպես կոչված այս ընտրությունների ժամանակ։ Օրինակ X ընտրատարածքում, վերջում որ այս ստուգումները բաները սկսեցին Թրամփը 328,247 ձայն ստացել է Բայդենը, 0 ձայն Թրամփը։ 0 Այդ օֆիցիալ թիվը այդ ընտրատարածքում կա։ Այսինքն այնքան են վրազել այդ իրանց ծրագրերը մշակված այնքան բռակ ա եղել, որ այդ ամբողջ ընտրատարածքի 247,328 ձայնի մի հատ այդտեղի մի հատ շենքի պահակն էլ Թրամփին ձայն չի տվել, էլի 0։ Սրանք ճճացող փաստեր են, որ այս ընտրություն կոչվածով սրանք ինչ են արել։ Վերջում, որ մինչև այսօր մարդիկ կան, նաև այդ օրվա այդ քաղաքագետները խոսացող, որ իբրև թե Թրամփը կապիտոլիայի շենք մտցրեց մարդկանց ցույցի ժամանակ իրականում դու այդ կադրերը ցույց ես տվել ոստիկանությունը դարպասները հրավիրումներն են ասում համեցեք ձերքով էլ ցույց է տալի որ լծվեք այդ լիբերալ ստարտակինով թրամփականները ճակերտավոր անտիֆայի տղաներ ճիշտ Նիկոլի Ադիկոլանի եւ հենց այդ օրը փակեցին Թրամփի եւ Twitter-ը եւ Facebook-ը եւ հեռուստատեսությունը ցանապեշ չէ լուսաբանում, այսինքն մարդը ճշմարտություն ասելու խոսքը հասցնելու որևէ լծակ չուներ։ Այսինքն այս գլոբալ այս պայմաններում լավ։ Հիմա Բայդենից հույս չունենանք, գանք մեր անելիքներին։ Ինչ պետք է անի հայ ժողովուրդը, այսինքն ազգը, այսպես ասեմ, ժողովուրդը մեզ ժողովուրդ էլ չի մնացել, սարքել են ամբողջ այդ եւ ստեղ եւ այնտեղ։ Այսինքն ազգը դա շատ փոքր է, երևի 5%-ն է, որ այսօր անհանգստացած է, մտածում է եւ այլն։ Ինչ պետք է անեն եւ Հայաստանում եւ այստեղ։ Ես երեք մի հարցազրույց էի տալիս, Գյումրիից մի աղջիկ հարցազրույց էր խնդրել, ուրեմն տեսեք, որ ասում են ժողովուրդ, չէ, ժողովուրդը այսպես արեց, ամբողջ ժողովուրդը Նիկոլին ընտրեց Հայաստանով Սփյուռքով, նրանք սիրում են, չէ, այդպես խոսալ։ Փաստացի կադրեր կա, կարող ենք դնել նորից նայել, դնենք հետադարձ հայացքով նայենք, թե ինչ տեղ ունեցավ այսօր։ Այդ ամբողջ ժողովուրդ կոչվածը ոտից գլուխ 150-200,000 հոգի էր։ Հայաստան Սփյուռք, այս Լոս Անջելես, Փարիզ բան։ Ուրեմն դա հայ ժողովուրդ չի։ Դա մի հատված է, որոնք մշտարթուն, ես դրանց մշտարթուն զոմբիներ եմ ասում։ Դրանք միշտ ակտիվ հրապարակում են։ Եթե վաղը մի հատ ուրիշ Նիկոլ բերեն,
10 րոպե հետո այդ նույն մասան ընդեղ է։ Ազգը ավելի համեստ է, ավելի շուտ վազող է, մի քիչ մտածող է, տրամաբանող է, ազգը մեր իմացած ազգի եւ ժողովրդի տարբերությունը։ Այդ մարդիկ անմիջապես ամեն դրոշ բռնողի հետևից չեն վազում, էլի, մեր ասած ազգ տեսակը։ Պետքա տեղերը փոխվի, շախմատի ռակիրովկաներ արվի։ Պետքա այն ազգը, որը որ անընդհատ հերոյ է մնացել, չի ուզեցել գալ զոմբիներին խառնվի, քաղաքականությունը չի խառնվի, ասելով որ քաղաքականությունը կեղտոտ խաղ է։ Երբեք չի մտածել, որ իր երկրի իշխանության լծակները վերցնի իր ձեռքը, որ լավ օրենքներ հանի, որ իր երեխաները ապագան։ Պետքա մենք կարողանանք աստիճանաբար այդ տեսակի մարդկանց, այդ տեսակի հայերին բացատրել այս ամեն ինչը, ասել, որ դուք պետքա ձեր երկրի տերը լինեք։ Ոչ թե երեք հատ մտավորականի հարցազրույց է լսում։ Մեկը մեկից խելացի մարդիկ, մեկը պատմաբան, մեկը տնտեսագետ, մեկը թուրքագետ։ Այս մարդկանց մտքով երբեք չի անցել մեր մտավորականության, որ իրանք պետքա երկրի իշխանության ղեկին նստեն, որպեսզի իրանց խելքի, գաղափարի, իրանց ոգու նման օրենքներ գրեն եւ ժողովուրդ սա պետքա մարդկանց ասել։ Սա ոնց կարելի անել տևական հաղորդումներով, տևական։ Մենք ազգայնական աչակողման մտածող մարդիկ ենք, ինչի պիտի ամբողջ մեր ազգը, չեմ ասում ամբողջ, բայց մեծամասնությունը ձախլիկ լինեն, ձախակողման, որտեղ է գրված։ Մենք դարերով եղել ենք ավանդապաշտ կոնսերվատիվ պահպանողական ժողովուրդ, ընտանիք, Աստված, ադատ եւ ինչի ենք մենք դարել ձախլիկ։ Որտեղից է սա սկսվել։ Չնայած փառք ասել Լոս Անջելեսում հագին աչեր կան, չէ՞, ջահելության մեջ, Տրամպը։ Պետքա այս թևը ուժեղացնել։ Հիմա դրա անունը կլինի ազգայնականություն, հայրենասիրական, ինչպես Տրամպը պատրիոտիկ էր ասում։ Պետք է այն մարդիկ, ովքեր որ գտնում են, որ առաջինը ազգի շահն է, որի տակ է իր ընտանիքի եւ բոլոր շահերը։ Եթե չկա գերակա ազգային շահ, ինքը ապագա չունի, երկիր չունի, երեխան ապագա չունի, պիտի փախնի միտեղ դրսում մի հացի համար։ Այս տեսակի մտածող մարդկանց պիտի ուժեղացնենք, հասցնենք նրան, որ իրանք գործող ուժ դառան հանրության մեջ։ Ուրիշ ճանապարհ չկա։ Ոչ թե ինչն է պատճառը, որ սա տեղի չի ունենում, սա նենց բան չի, որ այսօր որոշենք վաղը տեղ ունենա։ Տևական աշխատանք է պետք։ Հեռուստակայան, ինտերնետային ցանց, մամուլ, ներգրավել մյուսներին կամած, այս զոմբիացված հատվածը մի կողմ կքաշվի, հետո նրանք, ովքեր կիսա զոմբիացված վիճակում են, կսկսեն լսել մի բան սովորել։ Զոմբին էլ վերջապես հայ մարդիկ։ Այսինքն ալտերնատիվ պետք է առաջարկես մարդկանց, որովհետեւ իրանք անընդհատ նույն բանը չլսեն։ Էսա։ Մեր համայնքում հատկապես կան շատ այսպես զոմբիացնող կան մի քանիսը, չէ՞, այսպես պարբերաբար մարդկանց ուղեղների վրա աշխատում են։ Ոնց որում աղանդավորական մեթոդներով։ Ոնց որ իրանց ուղեղների վրա են աշխատում, իրանց ուղեղի վրա էլ աշխատող կա։ Նրանք էլ աշխատում են հանրության ուղեղի վրա։ Դա ինչի համար է, որ այս գաղութի, այս հոտած գաղութի լծակները պահեն իրանց ձեռքը։ Այդ լծակները հերոստակայանից գնում է մինչև հասնում է բիզնեսներ, գովազդ են տալիս, իրար գործ են տալիս, չէ՞։ Սրանց համար այս ամբողջը ապրուստի խնդիր է։ Նույնն էլ Հայաստանում։ Ամեն ինչը փողով է չափվում, չէ՞։ Ուրեմն այս նեխած իրավիճակը, որ ստեղծվել է տևական տարիների ընթացքում, նրա համար է, որ իրանք լծակները, այս գաղութի լծակները Հայաստանում այս կիսապետականության, այս ավազակապետության լծակները իրանք ձեռքից չփախնի, որովհետև այդ լծակների տակ իրանք ապրուստն է։ Մեկը դղյակ, մեկը ասենք ավելի համեստ, բայց իրանք դրանով են ապրում։ Իրանք սովետից է դա գալի։ Իրանք պաշտոնը իրանք համար դա լավ ապրելու համար է, գրփեն, ճրփեն, լևի։ Նրանք չեն հասկանում, որ պաշտոնը, աթոռը, մանավանդ իշխանության երկիր զարգացնելու համար է, իրանք մտքով իրանք այդ տեսակն են։ Իրանք համար լծակը, պաշտոնը իրանք ցանցը ուժեղացնելու համար է։ Այլ տեսակ մտածող մարդու ալտերնատիվ տեսակետ չեն ընդունում, իրանք դրանց նայում են որպես թշնամի, ոնց որ Տրամպին նայեցին որպես թշնամի։ Վերջում նենց էր դարը, իմ աղջիկը դպրոցից գալիս էր տուն, վախենում էր Տրամպի անունը տար։ Դպրոցներում երեխաները վախենում են իրանց գործող պրեզիդենտի անունը տան, որովհետև 95% դեմոկրատ են։ Դպրոցն համալսարաններում դպրոցներում։ Եվ սա տեղի է ունեցել Ամերիկայի մեջ։ Սրա անդրադարձը չէր կարող չհասնել մինչև Հայաստան։ Որտեղ քիչ առաջ ասացի, ովքեր են ստեղից ընդեղից որ գալիս են Ամերիկա, Ամերիկայի դեմոկրատների շոֆերներն են իրանց ընդունում, մինչև անգամ այդ մակարդակի։ Նշանակում է այս չարիքը հասել է մինչև մեր երկիր։ Եվրոպայի մասին չխոսամ, որովհետև Եվրոպա վաղուց է պատել։ Ֆրանսիայում ֆրանսիացի չի ապրում։ Սա վաղուց է սկսված։ Մի հատ այս օրինակն էլ կուզեմ բերեմ, որ
Ֆրանսիայի նախկին ընդդիմության առաջնորդը, այս Մարի Լպենի հայրը, Ժան Լպենը, տարիներ ընդդիմության առաջնորդն էր։ Մի 25 տարի առաջ մոտավորապես թոշակի գնաց ծեր մարդը։ Վերջի անգամ, որ ինքը իր նախագահության տեխնացությունը դրեց, 25% ձայն հավաքեց 90-ականներին էր։ Երբ որ իրան հարց տվեցին, արդեն երկրորդ տեղն էր գրավել 25%-ով, ասեց, գիտեք ինչ, ես 25 տարի առաջ ձեզ ասում էի նույնը, ինչ որ հիմա եմ ասում։ 25 տարի առաջ դուք ինձ տալիս եք 1% ձայն, 1%-ից ավել չենք քաշում։ 25 տարի անց դուք ինձ հասցրել եք ձեր ձայները 25%-ի, գիտեք ինչի, որովհետև Ֆրանսիայում 25%-ից ավել ֆրանսիացի չի ապրում։ Հասկանալի։ Հիմա ստեղ նույնը կատարվում է Հայաստանում։ Տեսեք, նույնը ձեր ասած գործակատարը ասում էր, որ եթե հայերը չապրեն, օտարները կապրեն։ Սինթեզով։ Ծրագիր է, որպեսզի Հայաստանում հայերը լինեն փոքրամասնություն։ Դա ծրագիր է։ Սինթեզ արած ժողովուրդ կստանա։ Եվ հիմա որ տեսնում ենք թե ուր է գնում, ամենավտանգավորը արժևում է իմ կարծիքով, եթե համաձայն չեք ասեք, հիմա արտագաղթ է սկսել ու շարունակվելու է։ Նիկոլի քաղաքականություն, թերքամետ իշխանություն եմ ես ասում, թերքամետ իշխանության քաղաքականությունը տանելու է նրան, որ պայմանագիր ստորագրվի Ադրբեջանի հետ, Հաշտության եւ Թուրքիայի հետ, բիզնես հարաբերություններ եւ այլն։ Թուրքերը գալու են գնեն ամբողջ Երևանը, այսինքն ամբողջ Հայաստանը, իրաց պետք չի գրավել։ Կարող են ուղղակի ֆինանսապես գնել։ Մի քանի տարի առաջ ասում ենք պարսիկներն են լցվել Երևան, հիմա թուրքերն են լցվելու։ Ախպերություն է, բիզնես հարաբերություններ, հայերը գնալու են, թուրքերն են գալու, այսինքն գալու է մի պահ, որ Հայաստանում հայերը լինելու են փոքրամասնություն։ Սա է գլոբալիզմի ծրագրերից մեկը երևի։ Որտեւ իրան ձեռ է տալիս, ել եմ ասում, ազգերին, սրանց սարսափը ազգն է, ազգի ներկայ, ազգի տեսակը, մարդը, որը ազգային է, որ իրան կախես, ինքը իր ազգությունը չի ուրանա, իր մշակույթը, սրանց սարսափը ազգն է, որովհետեւ ազգին դժվար է իշխել, կառավարել, զոմբիացնել։ Սրանց ամբողջ նպատակը դա է։ Դրա համար մարդը ասում է, ինչ ազգ, ինչ սեր, մարդ եւ վերջ, ձևը գտել են։ Հիմա որոշ մարդիկ կան, որոշ ապազգային տարեր կան, նաեւ հայերի մեջ էլ իհարկե, մանավանդ որ գաղթական ժողովուրդ են դարերով, առանց բարձր արտահայտվելու, վախենում են բարձր արտահայտվեն, իրանք լավ էլ ընդունում են դա։ Մեկ ասում են, չէ, քիչ առաջ էլ ասեց, արա դե ազգ զզվացրիք, էլի մեր համար վեր են գնենք, ապրենք, մարդը լինի, բան։ Այդ կուտը կերել են, էլի, մանավանդ գաղթականները։ Բայց մենք մենակ չենք, հոմենակ սա այս չարիքը հոմենակ հայերի դեմ չի ուղղված։ Ճապոնիայից մինչև Գերմանիա, մինչև բոլոր ազգերը, քիչ առաջ Ֆրանսիայի օրինակը որ բերեցի, չէ։ Այսինքն այս բախումը պիտի անպայման գնալով սաստկանա ազգի եւ հակազգի։ Հակազգ ես հատուկ եմ հակազգում, որովհետեւ հակը Հայաստանն էլի, հակազգը։ Այս հակազգայինի եւ ազգայինի բախումը պիտի մի օր լինի։ Չի կարող սատանայական ուժը, որը ինչքան էլ որ փող ունենա եւ իրան փողի վրա լավ զգա, Աստծո ֆունկցիաները չի կարող իրավե։ Աստված է ստեղծել ազգերին եւ ազգերը բնության գեղեցկությունն են, ծաղիկներն են, ամեն ազգ իր հոտը ունի։ Եթե ազգերին վերացնես, այդ ծաղկե փունջը ամեն ճապոնացին, գերմանացին, ավստրալիացին ամեն մեկ իր հոտը ունի, բնության ընդհանուր պատկերը կդառնա խոտ։ Բնությունը կդառնա խոտ եւ կողքը արածողներ։ Սրանց վերջնական պատկերը, որ ուզում են ստանան, որ հեշտ կառավարել լինի, խոտ եւ արածողներ։ Վերջնական նպատակը, բայց ես չեմ հավատում, պատիժը կգա իրանց համար չնախատեսված տեղից, անհնարավոր։ Հիմա տեսեք 4 տարի առաջ, 4 տարի հետո կապրենք կտեսնենք։ Այն մարդիկ, ովքեր որ Թրամփից թույն էին թափում, բոբո էին անում, գնալու են Թրամփի դրան առաջ չոքեն, ասեն հետ արի։ Հիմա չգիտեմ Թրամփը կգա թե չէ, բայց Թրամփից ավելի զորավոր գա։ Պատրիոտներ է, այսպես ասած։ Պատրիոտներ են գա։ Նույնը վերաբերում է մեզ մոտ։ Հիմա ասում Հայաստանում։ Ինչ է սպասում, այդ ամփոփենք, պարոն Զատիկյան։ Ըստ ձեզ ինչ է սպասում Հայաստանում։ Ընդդիմությունը չի կարողանում հեռացնել դավաճան իշխանություններին, թերքամետ իշխանություններին։ Որ ընդդիմությունը։ Տարբեր ընդդիմություններ կան, ոչ ոք նախ չեն կարող միավորվել, երկրորդ էլ առանձին էլ չեն կարողանում եւ իրար քլնգելով, այսպես ասած, երկարացնում են Նիկոլի իշխանության կյանքը։ Այդ նույն ընդդիմություն կոչվածը, նույն բանը արել է 92 թվին, 96 թվին։ Ուզում եք անուններ տամ, ուզում եք չտամ։ Երբ որ Լևոնին պետք էր փրկել, այս նույն մարդը, որ այսօր վերակացել այդ 17+-ի հետ ուզում է Նիկոլին հանի, Լևոնին փրկեց 92 թվին։ Նկատի ունեք Վազգենը։ Այո, նույն ձեռագրով։ Լևոնի ժամերը հաշված էին։ Ես այդ դաշինքի մեջ եմ եղել, գիտեմ, Լևոն մինչև անգամ օթանավը մի պահ ասում են միացրել էր, որ փախնել։
կես միլիոն մարդ կար փողոցում, եւ տևական։ Ընդդիմությունից թռավ գնաց Լևոնի մոտ, դարձավ պաշտպանության նախարար, որ Լևոնի մոտից դուրս եկե ասելով, որ ես զգում եմ ինձ ինչպես թշնամու տիկունքում։ Ասինքն ես ինչ թշնամու տիկունք ես վերադառնում։ Ու տենց դաշինքը քանդվեց, ինքը մի քանի հող, մի երկու թիզ հող տվեցին այդ կռիվներ, ու պատերազմ սկսեցին, գնաց մինչև այսօր։ Նույն բանն է եղել։ Այդ որ ասում եք ընդդիմություն, Հայաստանում ընդդիմություն կան ցակուցրի առանձին խմբեր, որոնք խեղճերը շիվարած են, չգիտեն ինչ անեն։ Ժողովուրդը էլ այդ փոքր խմբերի հետևից չի գնում, որտեղ ժողովուրդը ուժ է ուզում տեսնել։ Ուժ է ուզում, այդ ուժի մասին է, որ ես ասում եմ, ստեղծենք։ Մինչև ժողովուրդը նոր տեսակի մարդկանց, նոր մտածողության, նոր դեմքեր, ովքեր քաղաքականության մեջ չեն փչացել, սրանց քաղաքականության, ոչ եղել են աթոռի վրա, ոչ եղել են կլիենտ ընդդիմություն։ Մարդիկ, ովքեր սեփական խելք ունեն, ապրել են իրենց գաղափարով, իրենց կյանքով, իրենց արածով, այդ տեսակի մարդիկ պետք է հավաքվեն իրար շուրջ, ստեղծեն ինչ-որ մի ըստիս աչակողմյան ուժ, որտեղ ձախակողման լիքը հայերի մեջ։ Լիբանանից, Սուրիայից, Հայաստանից մինչև Լոս Անջելես լիքը ձախակողմյան կա, որոնք էլ եմ ասում, իրանք խանութ բան են, բայց սոցիալիստ են։ Իրանք իրենց հակասում են։ Պիտի լինի ավանդապաշտ աչակողման հայկական ուժ, կոնսերվատիվ ուժ։ Կա Հայաստանում մի հատ Միքայել Հարապետյանի կուսակցությունը կար, փոքր պահպանողական չկա վերջերս ձայնը, եւ նոր տիպի փաստեր, ինֆորմացիա, տեղեկատվություն։ Այս CNN-ը, CBC-ն, ABC-ը, Russian News-ը բոլորը brainwash-ն։ Ըստ իս սա պետք է արվի։ Բայց պարոն Զատիկյան, մինչև մենք դա անենք տարիներ ապերք, եթե ոչ տասնյակ տարիներ, ու Հայաստանից կարող է ոչինչ չմնա։ Հիմա այսօր ինչ լուծում եք տեսնում։ Դուք չեք կարծում, որ Նիկոլի իշխանության մնալը վնասում է ամեն օր վնասում է Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքներին եւ այլն։ Դե այն լուծումը, որ ես պատկերացնում եմ, որի մասին ես խոսում եմ, դա այսօրվա բան չի, հեռանկարային բան է։ Մնացածը ես հատուկ այդպես ելք չեմ տեսնում։ Ելք կարող է լինի, որ այնքան վատանավիճակը, որ ինքնաբուխ պորտկում լինի։ Այդ ընթացքում կարող է այդ տեսակի մարդիկ կան մեջնախ կան, հիմա Հայաստանում այդ տեսակի մարդիկ կան, ցույցեր են անում, երբեմն 100-ը, 200-ը, 500-ը, լավ էլ տղաներ կան, ճանաչում եմ Facebook-ից, այնպես ճանաչում եմ, բայց քանի որ ժողովուրդը այնքան է խաբվել, ժողովուրդը հիմա ինքը իր վրա գարանտի չունի, երաշխիք չունի, որ նորից չի խաբվելու, ինքը իրանից է վախենում, որ մի հատ նոր Նիկոլ չգցեն մեջնախ, աչքը տեսածից է վախենում, կարող է վիճակը այնքան վատանա, որ ինքնաբուխ մի հատ պորտկում լինի, այդ պորտկման ժամանակ կգան ասպարեզ այս տեսակի մտածող մարդիկ եւ չեն թողնի այն նավթալինահոտները մեջտեղ գան։ Կասեն եղբայր ջան, դու 20-25 տարի, 30 տարի իշխանության մեջ ես եղել, դու էլ ընդդիմություն ես եղել, օրու մեջ մտել ես կոալիցիոն դուրս ես եկել։ Դուք հեռու մնացեք։ Հայ մարդիկ եք, գնացեք կանգնեք ժողովրդի մեջ, մասնակցեք այս ցույցին, բայց առաջի դեմքեր, առաջի գից մի եկեք։ Դուք առաջի գծում անվստահելի եք։ Կարող է եւ սան ժամանակ ստացվի։ Մենք ուզում ենք տեսնենք նոր մարդիկ։ Եվ այդտեղ տեղի վրա կստուգեն կենսագրությունները, ով ա եղել անցյալում։ Լուստրացիա, հիմա էլ բնական լուստրացիա, այսինքն, եթե վատ մարդիկ արել են վատ գործեր, Հայաստանը մինչև այս վիճակի հասցրել են վատ մարդիկ, պարբերաբար իշխանություն իրար փոխանցելով։ Վատ մարդկանց արած գործը մենակ լավ մարդիկ կարան շտկեն։ Ուրիշ տեսակ է չկա։ Հիմա պետքա ստեղծել այնպիսի միջավայր եւ ժողովրդին անընդհատ ասել, բացատրել փաստերով, տևական, համառորեն, որ ժողովուրդը հասկանա, որ ինքը իրավունք չունի անընդհատ փորձված վատի հետևից գնալու։ Մենակ նրա համար, որ ինքը լծակ ունի, կարող է միտինգ անի կամ մի հազարոկի մարդ հավաքի, փող ունի, որ մեդիային տա կամ օֆիս ունի եւ այլն եւ այլն։ Սրանք այն մարդիկ են, ովքեր Հայաստանը այսօրն են գցել։ Հայաստանը կարող են սրանց արածից փրկել բոլորովին նոր մարդիկ։ Եվ դուք պետք է այդ նոր մարդկանց մեջքին կանգնեք։ Սա կարող է գա ինքնաբուխ, կարող է էլ եմ ասում, այս արտագաղթը բանը այնքան վիճակը վատանա Հայաստանում, մեկ ասում են վատից է որ մի հատ լավ բան է ծնվում էլի արդեն սրանից վատ չկա բայց կարող է այնքան վատանա որ սա ինքնաբուխ ստեղծի այս իրավիճակը իմիջիալես նույնը նաև ստեղին է վերաբերվում այո այստեղ էլ է պետք փոփոխություն շատ շնորհակալություն պարոն Զատիկյան հետաքրքիր զրույցի համար սիրելի հայրենակիցներ հիշեցնեմ իմ զրուցակիցը հասարակական քաղաքական գործիչ պարոն Արմեն Զատիկյանն էր մենք զրուցում ենք Հայաստանի եւ Միացյալ Նահանգների եւ Հայաստան Միացյալ Նահանգներ հնարավոր այսպես ասած զարգացումների մասին շնորհակալություն պարոն Զատիկյան եւ ես էլ եմ շնորհակալ կարծեմ հաճելի զրույց էր այո այսքանը կհանդիպենք մենք ավելի հաճախ մեր հաղորդումները կանենք սիրելի հեռուստադիտողներ կաշխատեմ ավելի այսպես
շաբաթական մի քանի հաղորդումներով հրավիրել տաղավար մեր համայնքում հայտնի անհայտ խելացի հետաքրքիր գաղափարներ ունեցող մարդկանց, կարծում եմ, որ Սփյուռքը պետք է ավելի ակտիվ լինի եւ չի կարող անտարբեր լինել հատկապես այս օրերին, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Այսքանը կհանդիպենք առայժմ։ Այս տարի նոյեմբերի 22-ին լրացավ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը որոշող Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ 2021 թվականի այս օրացույցը պարունակում է 12 քարտեզ, որոնք ցույց են տալիս Հայաստանի եւ Թուրքիայի միջև գոյություն ունեցող իրավական սահմանը, Վիլսոնյան սահմանը։ Այս օրագիրն էլ մեկտեղել է այդ վճռին վերաբերող կարևորագույն փաստաթղթերը։ Գնեք օրացույցն ու օրագիրը, իմացեք, որ հասույթի զգալի մասը հատկացվելու է զինվորի տանը։ Վիրավոր զինվորի ապաքինմանն ու առողջացումը։ Comfort Zone ընկերությունն առաջարկում է UVC սարքեր, որոնք տեղադրվում են օդորակման համակարգերում, սպանելով տանը եղած բակտերիաները 99.9%-ով։ Սարքն արդյունավետ կերպով կպայքարի նաև COVID-ի բակտերիաների դեմ։ Այս մասին խոսել է անձամբ նախագահ Դոնալդ Թրամփը։ UVC լույսերը կիրառվել են բժշկական պրակտիկայում դեռևս տարիներ առաջ, իրերի մակերեսները, ինչպես նաև օդը վնասակար մանրէներից մաքրելու համար։ Այն օգտագործվել է նաև ջուրն ու անգամ դեղամիջոցները մաքրելու համար։ Ներկայում COVID-ի համաճարակի պայմաններում UVC լույսը կիրառվում է COVID-ով վարակվածների հետ գործ ունեցող բուժանձնակազմի թթվածնային ապահովման սարքերում։ Ուշադրություն! Comfort Zone ընկերությունը տոներին ընթառաջ սարքի տեղադրումից ստացված եկամտի 10%-ը կուղի հայոց բանակի աջակցության ֆոնդին։ Մաքրենք տան օդը, լինենք առողջ, միաժամանակ զորակցելով հայ զինվորին։ Comfort Zone 818 484 77 73